Երևանի քաղաքապետ ԱԿ նախագահի հետ քննարկել է ապրիլի 5-ին կայանալիք հանրաքվեի ժամանակ առանձին քվեաթերթիկով էլ քաղաքային իշխանության գործառույթներին վերաբերող հարցեր դնել քվեարկության։ Սա պարզվեց այն ժամանակ, երբ հավաքան ու նիստի ժամանակ Իզաբելա Աբգարյանն առաջարկեց հանրաքվեի ներկայացնել ծառայողական ավտոկայանատեղերի տրամադրման հարցը։ Մենք ընդունում ենք ըստ էության որոշում, որի հետևանքներին հետո մենք չենք կարող տեղ կանգնել, որովհետև դա մեր լիազորություններից դուրս է։ Ես կարծում եմ, որ շատ տեղին կլինի, որ այս հարցը դրվի ժամանակի հետ, հենց մենք ունենանք մեր Active Citizen-ում այդ հնարավորությունը, դրվի երևանցիների հանրաքվեին։ Հայկ Մարությանն արձագանքեց, Տիգրան Մուկուչյանի հետ քննարկել է այդ հարցը, բայց ստացել բացասական պատասխան, հնարավոր չի, ասել է Մուկուչյանը։ Եթե ասեր այո, քննարկեի ավականու հետ, ինչ հարցեր դնենք, այդ հարցերը կդնենք։ Օրինակ այսօր առաջարկ եղավ դնել այդ կայանատեղիները, կդնենք դա։ Այնուամենայնիվ, ավականո այսօրվա նիստին որոշվեց ծառայողական ավտոկայանատեղերի շահագործումը կշարունակվի։ Առաջարկում եմ այսօր նաև քննարկել Երևանի մայթերը անհատույց օգտագործման հանձնելու հոկեյի ֆեդերացիային, որը ունենք, կամ դահուկա սպորտին։ Թեմինե Վարդանյանի հնչեցրած հարցինի պատասխան ավելի ուշ լրագրողների հետ ճեպազրույցում քաղաքապետը հայտարարեց. փողոցները մաքրված են, մայթերի մասով դժգոհ է, հիմնավորեց, թե ինչու չեն հասցնում։ Բնական պատճառները կան, որովհետև մեր կազմակերպությունը համայնքային մեր նոր է ստեղծվել և բնականաբար չենք հասցրել համալրել տեխնիկան, որպեսզի նաև մայթերը պարշար կերպով մաքրասինի։ Մյուս տարի այդ ամենը շտկված կլինի, որովհետև այս տարի արդեն գնումներով նախապատրաստում ենք այդ ամբողջ տեխնիկան գնել։ Տրանսպորտային նոր ցանցի մասին, այս պահին Երևանը համալրվել է փոքր խմբականակով նոր ավտոբուսներով, բայց քաղաքին այս առումով մեծ փոփոխություններ են սպասվում, խոստացավ Մարությանը։ Նրա հաշվարկներով աշնանն արդեն ցանցը կհամալրվի մոտ 100 միավոր նոր մեքենաներով։ Մենք պատրաստվում ենք արդեն փետրվարին տենդերը դնել 100 միավոր ավտոբուսների, հուսով եմ, որ թիմը, որ այսօր շատ ակտիվ աշխատում է տենդերի հետ կապված, կհասցնի տեխնիկական բնութագիրը պարշար կերպով ներկայացնել և տենդերը կկայանա։ Մամուլում հրապարակում էր արվել, թե քաղաքապետի կինը միջամտում է քաղաքային իշխանության աշխատանքներին, նույնիսկ նշանակումներին, և որ սա դուր չի գալիս իմ քայլախմբակցության անդամներին, նույնիսկ այս թեմայով նիստ են գումարել։ Ես մեր նիստերի մասին ինֆորմացիա դուրս չեն հանում, որովհետև դա փակ նիստեր են։ Ոչ մեկ Հայաստանի Հանրապետությունում և օրենքով և դեֆակտո չի կարող խառնվել Երևան քաղաքի և քաղաքապետարանի նշանակումների, լավ այսպես ասեմ, հարցով։ Ասաց կինն իր ընկերների հետ 5.3 միլիոն եվրոյի վտանգավոր թափոնների կառավարման վերաբերյալ դրամաշնորային ծրագիր է գրել, որը ներկայացրել են Եվրամիություն ու շահել դրամաշնորը։ Էդրա այդ կապ չունի ոչ կառավարությունը և կապ չուներ քաղաքապետարանը։ Հավաքանին որոշում կայացրեց Երևանում Անտարային թաղամասի փողոցներից մեկն անվանակոչել օպերային արվեստի մեծանուն վարպետ Հայաստանի սոխակ Գոհար Գասպարյանի անունով։ Ռուսաննա Վարդերեսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։